Մաթեմատիկա, երրորդ դասարան, դաս 86, ինքնուրույն աշխատանք 20 րոպե տևողությամբ, հաշվիր արտահայտության արժեքը, սա ինքնուրույն կհաշվեք, երկրորդը նույնպես, նույն առաջադրանքն է հաշվել արտահայտության արժեքը, որ շարքի թվերն են դասավորված նվազման կարգով։ Նվազման կարգով դասավորված են երրորդ շարքի թվերը, քանի որ մեծից փոքր են դասավորված, որ համարի դատողությունն է ճշմարիտ։ Տարբերությունը ցույց է տալիս, թե որքանով է նվազելին փոքր հանելիից, քանորդը ցույց է տալիս, թե որքանով է բաժանելին մեծ բաժանարարից։ Ճիշտ է երկրորդ դատողությունը։ Շինարարը գնեց 8 պարկ ցեմենտ, որոնք միասին կշռում են 320 կիլոգրամ։ Նա օգտագործեց 6 պարկը, քանի կիլոգրամ ավելացավ։ Նախ պետք է պարզենք, թե 1 պարկում որքան ցեմենտ կար։ Դրա համար 320-ը պետք է բաժանենք 8-ի։ Կստանանք 40։ Իսկ հետո 2-ը կբազմապատկենք 40-ով և կստանանք 80 կիլոգրամ։ Վարժություն 511։ Վարպետը գնեց 7 պարկ գիպս, որը կշռում է 140 կիլոգրամ, սակայն նա օգտագործեց 4 պարկը, քանի կիլոգրամ գիպս օգտագործեց վարպետը։ Դարձյալ պետք է պարզենք, թե 1 պարկում որքան գիպս է պարունակում։ Դրա համար 140-ը կբաժանենք 7-ի, կստանանք 20, ապա այդ 20-ը կբազմապատկենք 4-ով։ 3 ավտոմեքենա կարող են տեղափոխել 12 ուղևոր, քանի ուղևոր կարող են տեղափոխել 8 այդպիսի ավտոմեքենաներ։ Նախ պետք է պարզենք, թե 1 մեքենան քանի ուղևոր կարող է տեղափոխել։ Դրա համար 12-ը կբաժանենք 3-ի, կստանանք 4։ Ապա 4-ը կբազմապատկենք 8-ով պարզելու համար, թե քանի ուղևոր կարող են տեղափոխել 8 այդպիսի ավտոմեքենաներ։ Վարժություն 512, հաշվիր արտահայտության արժեքը, սա կհաշվեք ինքնուրույն։